Ողջույն, կրկին դաս է 7-րդ դասարանում, առարկան երկրաչափություն, թեման եռանկյուն անհավասարություն։ Հարց. Արդյոք ցանկացած 3 հատվածներով կարելի է կառուցել եռանկյուն։ Պատասխան այդ հարցին տալիս է այս թեորեմը։ Եռանկյան յուրաքանչյուր կողմ փոքր է մյուս 2 կողմերի գումարից։ Դիտարկենք ABC եռանկյունը եւ ապացուցենք, որ AB-ն փոքր է AC գումարած BC-ից։ AC կողմի շարունակության վրա տեղադրենք BC կողմին հավասար CD հատվածը։ Առաջացած BCD եռանկյունը հավասարաստրուն եռանկյուն է։ Իսկ հավասարաստրուն եռանկյան մեջ գիտենք հիմքին առընթեր անկյունները իրար հավասար են։ Անկյուն 1-ը հավասար է անկյուն 2-ին։ Շատ լավ։ Իսկ անկյուն 1-ը հանդիսանում է ABD անկյան մի մասը։ Նշանակում է անկյուն 1-ը ավելի փոքր է, քան ABD անկյունը։ Անկյուն 2-ը, քանի որ հավասար է անկյուն 1-ին, նույնպես ավելի փոքր է, քան ABD անկյունը։ Իսկ մենք նախորդ դասին ասել ենք, որ ապացուցել ենք, որ ավելի մեծ անկյան դիմաց ընկած է ավելի մեծ կողմը, այսինքն ABD-ի դիմաց ընկած AD կողմը ավելի մեծ է, քան անկյուն 2-ի դիմաց ընկած AB կողմը։ Ահա, բայց AD-ն հավասար է, նայում ենք, AC գումարած CD, իսկ CD-ն իր հերթին հավասար է BC-ին, ուրեմն AB-ն ավելի փոքր է AC գումարած BC-ից։ Հետևանք, ցանկացած 3 կետեր, որոնք չեն գտնվում մի ուղի վրա, նրանց համար տեղի ունի հետևյալ անհավասարությունները, որոնք անվանում ենք եռանկյան անհավասարություն, այսինքն AB-ն ավելի փոքր է, քան AC գումարած CB-ն, AC-ն ավելի փոքր է AB գումարած BC, եւ BC-ն ավելի փոքր է, քան BA գումարած AC հատվածները։ Սրանք կրկնում եմ, անվանում ենք եռանկյան անհավասարություն։ Տնային աշխատանքը ֆիքսում ենք։ Սրանք են. Ցտեսություն։